Այժմ մի քիչ ավելի լուսավոր դարձնենք մեր հաղորդումը, լսենք Սիրուշոյին, իհարկե խոսքերը նորից ձերն են, ընտրեմ. Շարունակում է Սուզան Մարգարյանին։ Այս երգը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Շատ տարիներ առաջ, 20 եւ ավելի տարի առաջ, այս երգը ես եւ Ռուսլան Գարսյանը գրեցինք իր մայրիկի համար, Սուզան Մարգարյան, եւ այդ երգով ինքը կարելի ասել իր թալիսմանը դարձավ ավելի սիրված հանրային երգը, եւ գիտենք, որ այսօր մեր ամենասիրված երգիչներից է, եւ բոլորովին ոչինչ մի տարի առաջ երևի թե Սիրուշոն այս երգը նորովի, ինչպես տեսակ, նոր մատուցմամբ, մի քիչ նոր գործիքավորումով նորից երգեց, եւ այս երգը ոնց որ վերածնվեց եւ նույն հաջողությունն է բերում նաեւ Սիրուշոյին, եւ ես ուրախ եմ դրա համար, որովհետեւ շատ սիրում եմ իրենց ու գնա